Ողջույն սիրելի ընտրողներ, ողջույն հարգելի ազգակիցներ։ Այսօր իմ տեսանյութը ուղղված է լինելու ընտրությունների թեմային։ Հունիսի 7-ին մենք Ազգային ժողովի ընտրությունները մասնակցելու եւ բոլորս հնարավորություն ունենք ազգային ուժ ընտրելու խորհրդարանում իրոք հայ ազգի շահերին ծառայելու պատրաստ, Հայաստանը հզորացնելու ծառայելու պատրաստ ուժ լինի խորհրդարանում։ Ազգային ժողովրդավարական բևեռը 8-րդ քվեաթերթիկն է եւ ազգային ժողովրդավարական բևեռը ունի այդ ներուժը, ունի այդ նվիրվածությունը եւ կամքը ծառայելու Հայաստանի հզորացմանը, բերելու իրական խաղաղություն, ապահով ու կայուն խաղաղություն, որը կախված չի լինելու մեկ անձից, մեկ անձի իշխանությանը լինելուց։ Ազգային ժողովրդավարական բևեռը ունի կամք, ներուժ եւ իր շարքերում ունի այնպիսի կրթված եւ փորձ ու գիտելիք ունեցող անհատներ, որոնք իրապես կծառայեն հայ ազգի շահերին, իսկ հայ ազգը կունենա հզոր եւ բարեկեցիկ երկիր, կունենա հնարավորություն իր խաղաղությունը եւ իր անվտանգությունը նորագույն ռազմական տեխնոլոգիաների շնորհիվ, դրոնների եւ պաշտպանական անհրաժեշտ հակաօդային համակարգերի շնորհիվ ապահովելու, մեր երեխաները, մեր զավակները, պատանիները ստիպված չեն լինի առաջնագծում լինել, այլ նրանք ապահով վայրում ետ քաշված կլինեն առաջնագծից եւ իրենք կկառավարեն, կմասնակցեն այդ պաշտպանության կառավարմանը, որոնք նորագույն տեխնոլոգիաների, կրկնում եմ, դրոնների եւ հակաօդային պաշտպանության միջոցներով կապահովեն բոլորիս անվտանգությունը։ Մենք պետք է ազգի մասին մտածող, ազգի կյանքով ապրող եւ ազգի կյանքը կարևորող ուժի ընտրենք։ Ազգային ժողովրդավարական բևեռը այդպիսի ուժ է, որը իրականացնելու է իրական լուստրացիա, ետ է բերելու թալանը, պատժելու է թալանչիներին եւ մենք իսկապես տեսնելու ենք, որ Հայաստանի հարստությունը պատկանում է հայ ազգին, մեր երկրի հարստությունը պատկանում է մեր ազգին եւ այդպիսով կարողանալու ենք ապահովել մեր երկրի ու մեր ազգի բարեկեցությունը, պաշտպանությունը, խաղաղությունը եւ հզորությունը։ Շնորհակալություն։